Ստամոքս է շատ ուժեղ ցավում, որ օշալեմ գնամ բժշկի, հասկանամ ինչն է պատճառը ու նորմալ բուժում նշանակ է։ Ոչ, իտեղ մի գնա ազիս, կզիհել, կանցնի, պպզիհել, դու կամ սառացրել ես, կամ տաքացրել ես, կամ գոլացրել ես, սեղանի ջնջոցը դիր մարազիլ կեն լավ թո սարի դիր վրեն, դաղցի էդ բաները, պոչերը, սենց մծնում ես, բբերիտ մեջ խառնում ես, իմ որքուրի աղջիկը գուգլով բժշկա էնի երկրոպեն պոյսկը պալի ասում է ինչա, դիագնոզատանում է աղջիկ խես գնում բժշկի։ Ես ազանգեմ իմանամ, թե հոպարիս տղեն ինչ տեղ էր խմում Ստամոքսի համար, որ ցավ անցի, կմես հիվանդատ այդ բժիշկները գիտես տեղյակ են, գիտես իրանք տեղյակ են, Ստամոքս էլի, մի բան սկցավա։ Ինչ չգնաց, ինքը չգնաց, մենք չգիտենք դիագնոզը, իրա խոցը պայտեց, իմացանք, սպասեցինք իմացանք, գնաց բժշկի չէինք իմանալու, կմտած, այդ մարդը վատացավ իմացանք, ամեն ինչին բազում եք հիվանդանոց, աղոտեք կանցնի, ինչին բազում եք հիվանդանոց, աղոտեք կանցնի, Աղջիկ, լսես, որ իմ գլխի սինջ է գալ։ Կեշտայի փողոցը, ասեցի մի ամադնեմ կաֆե, կոֆեի ժամը չանցնի, կոֆեմ խմեմ։ Մեկի հետ կաֆե աշխատող տղեն դրոն դիմանձիքսե։ Մոսկուս ջան, QR ունիք։ Վայ, քսե մազի ջան, չէ, մի ամ աղջիկ ունի մանում այժմ կի մի զոբ ունեմ, նեղ եղանձի բուժեմ գզոբ ունիմ։ QR-ը լցունեմ տարիկային երևի լցունիմ։ Եսը չեմ հասկնա ինչ քսես պիսկ ենե։ Դե ձեր QR-ը բացեք ցույց տվեք, նոր գնացեք առաջ քսեմ։ Երեխուս տարիքի տղա ես, ու միսկան մարդում ու դես, ինչ բաց եմ QR-ը ցույց տամ, կամ սիգիշ սելու բանը մեծ կին եմ, չես ամանջե, բաց QR-ը, ներվայնաց անձի, դու սնավ իրեց ոտեք, սավ, դու սանձեք, ոյ մրա, անպատվես, դու սանձեք, կսե չեմ թողա, ոյ մրա, կսիմ տիսնիս QR-ն ինչ է, կրա, կրա, պես իվանդությունը չիկա, հետ ունձ պածադին դու կորոնասավի ռուգի համար, հետ դե պատվաստվիս, որ կեզի կրատան, ես իլը չեմ պատվաստի, աղջի չեմ կնա աղջիկա, թարսնիկին պարմ, կամ դու համար եմ զանգ է, բայց նվերները կղերգեմ։ Սավետ, անդիր մի ադամ լավ Յուգոսլովսկի կամբենաճա։ Բարձեզի կարելի է, ազես։ Պաշկույ ջան, ես անգամ քեզի բան չեմ բերի, ապալ թապալ տնես, դու սեկա մորածա։ Պաշկույ ջան, կիսուր ես դուք պտի սպիրալ տնեիք կանանց էն, էլ է պտածները պտի տնեիք ես, թաց ինկը սխալ է ասկծը, մեր տունը նադեմ հիմպլի տակարը, որ սպիրալը տակ տակ տվել է, այժվացկը բոծատավել է, այժվացկը համի մոտ է, բանը բլի տեն է կախած է, կաղեք հայքեշտ այնքան են կիսը շալտ խանդո, դե որդիք տեսավ մեզ երկուսը լիմոնատ կսաշկե։ Համի էդ վարած տեղից նրագը կնայրեք պշկույ ջան, կնայրեք։ Հա, Սեյժան, մամայ բանի համար եմ եկե պշկու մոտը, հա, հա, լավ, կզանգը։ Պշկույ ջան, իմ հարցով սելել ինձ է կանացի մոմիկ էիք նշանագել, ապտեք չմը դա խանդից վերցրել եմ, էլ է տարջինի համով մոմիկ է, ուր դեղ դի վարեմ, համվին պալկիմ հենց դեմը վարեմ, թե ինպես վարեմ, որ չկատ կտա էլ ես է վարեմ, ուր դեղ դի վարեմ, հորտամացս պես մոմիկ է, հա, ուր դեղ դի վարեմ, որ անկամ նոր տարվա սեղնին մոմի տակ մեկ ճմնացել էր, այդ մոմիկն ենք երեկ, ճիշտ եմ երեկ, պսկույ ջան, կաղմիր սպես ուլուրածեք մոմիկ էր, բայց չոքն է։ Սոտ հանգիստ երեխայիս թողնում եմ սկեսուրիս մոտ, որովհետև մի տեսակ ապահովեմ ու գիտեմ ոչ մի տարօրինակ բան չի լինի, հանգիստ եմ, որ իրա մոտը։ Նազիկ ազիս լետ հիպ մի պետո, կերերային կոմտարը ընդեր մի ատմսի կտոր կապեր, տանք երեխում ձերը վսկրով, երեխում ձերը տանք մի ատնկարեն կրոցը սողա, չալաղաջը վեկալ հլա։ Վեկալ ծերովատ, քանի մեր էց չեք է, վեկալ ոսկորը թոցամի երեխ են, ընտե խաշի ջուրկա պեր տրուբուշկով թող երեխ են խաշի, հետո ինչ-որ չորս ամսեկան է, ես ես տենց են մեծացրե։ Նազգար երեխ ու պամպերսը հանդուղ աման չամանը հովանա, սաղոր էդ պամպերսը հոգ ծնմատան աշենի աղջիկը, թե որ դուք առանց պամպերս մեծացակ ինչ եղավ, երեխ ու ոտերը դեֆորման մատրանից։ Հելը մի հատ անջատես այդ մամի ֆինգեր, պապի ֆինգեր երգերը։ Ես կերգեմ երեխ համար։ Նա Դե առաջնը հինչ ենիկ մորկուրի թորնել, թե դեպագիկը բավել ես մազերի հատվածը կաբավ ու աղվա մազերը իրա, մարդը թարավ, թարավ, սեղ, չոբուր, թարավ, կայնի վես, բոցը տվեց, սեղ ծավետ տղեն, բայց ամենամեղկը հարսի ընգերույն էր, ազուղ թարավ է, դերխե թարավ մրոծու չոբ, կմա հետո մրոտ պաներ են իր, կաշեցի ժենիկ մորկուրի թևից կսեմ, ժենիկ մորկուր, բոցը միշտ է բդիկտա, եթե դուք չեր տակ ավան տա, ես խանձած հոդը վգա, սեցե չէ լսես սկզբից, բայց ընձի սուս քույրը սավ գնա ավան տա, թող մազերի վերջը տան, թե չէ սիկ էպիլացային միջազգային օրը տերը վեջ չէ, խանձած հոդը կպեն, ես հաբատ կգներ պատակ, որտեղ ես տայ էրել էի ամեն ինչը հանգի, սվետ կնատ ու էր ահանգար չկպնիս, այնը հաստատ քեզի ատկազգենը չի կարանջատ է, հեղավ, հա, հա ազս, լավ, բս ուրախմը լավ նկատներ, նկավ էտ պտիշտ է հետև իրանք վարվենքը, ես թեմը կանգնա նկատվար, պանի էտ կրագի, հա,